Որտեղից եք եկել, երբ եք ժամանել? Երևանից, քիչ առաջ։ Ահա, ընտանիքով։ Այո։ Եք առաջին անգամ եք Կիրանցում։ Իրանցում, այո, բայց ոչ այս հողուջրում։ Կապ ունեք Տավուշի հետ։ Կապ չունեմ արմատներով, բայց հայ եմ, ոնց որ բոլորս։ Տեսեք, երեք ոստիկանական բռնաճնշումներ եղան այստեղ, դու ամեն պահ կարող իրավիճակը լարվել, չեք վախենում այստեղ ներկա գտնվելուց։ Իհարկե ոչ, ոչ միայն չեմ վախենում, այլ նաև խնդրում եմ, որ բոլորը այստեղ լինեն, որովհետև բոլորս հիմա իրար պետք ենք, ճիշտ է, նորից եմ ասում, այսօր մեզ համար ոչ առավել կարևոր օր է, բոլորս պիտի լինեինք ծիծեռնակաբերդում, բայց այստեղ էլ մեկ այլ բան է ծավալվում, ավելի կարևոր, որին մենք հիմա բոլորս պետքա միահամուռ կերպով այստեղ լինենք ու պայքարենք, պայքար ցույց տանք, ոչ թե այլ բան։ Ինչ եք կարծում, Տավուշեցիները եւ մենք բոլորս այս պայքարում կհաջողենք, ինչ տեղի կունենա։ Մեծ հույս ունեմ, որ պարտավոր ենք հաջողելու։ Ասում են հակառակորդը թշնամին արդեն Բաղանիսի վերևի դիրքերում է, դրա մասին անգամ պաշտոնական հաղորդագրություններ եղան, կամաց-կամաց առաջ գալով մենք ինչ կհասցնենք, կամ կարողանանք արդյոք ինչ-որ բան փրկել այս իրավիճակում։ Ես չգիտեմ, վստահ եմ, հույս ունեմ, բարերը չգիտեմ, հույզերիցս առաջ են ընկնում, բայց ուզում եմ, որ յուրաքանչյուր հայ եւ վստահ եմ, որ բոլորս էլ այսօր սա ենք զգում, չգիտեմ ինչ կարող ենք անել, պիտի կարողանանք փոխել այդ կարծրատիպը, որ մենք ոչինչ չենք կարող փոխել, արդեն ամեն ինչ արված է, այս կարծրատիպը պիտի փոխվի մեր ժողովրդի մեջ, եւ կարծում եմ, որ մենք պիտի արթնանանք այն խորքնից։ Իսկ այդ ծիլերը նկատում եք, դուք հիմա այստեղ եք, ողջավորություն կա։ Իհարկե նկատում եմ, եւ նկատում եմ այստեղ, եւ նկատում եմ Երևանում, եւ ամենտեղ։ Շնորհակալություն։